Հետաքրքրասեր մտածողություն ունեցող մարդիկ միշտ փնտրում են, փորձում, ընտրում Երգիչ դառնալ այդպիսի պլաններ չեմ ունեցել։ Համբույրի մեջ ստեղծագործությունը իսկապես շատ սիրված էր ու բոլորը լսում էին։ Կինս ասում է Վահագի ցեցը, Ստեղծագործությունը պետք է ճիշտ ձևով ներկայացվի, որպեսզի փոխանցի իր իրական տրամադրությունը։ մուսայով գրված երգը միանգամից մտնում է մարդու մեջ։ Գիշերվա մեջ ամեն ինչ առավել է թվում։ Երբեք չի եղել, որ ցերեկով ինչ-որ երգ գրեմ։ Մուսան գիշերն է արթնանում։ Հենց այդ մուսա կոչվածը AI-ը որտեղից վերցնի։ Ինչ եք զգում, երբ որ գիտեք ձեր երգերը մարդկանց հոգիների հետ են խոսում։ Հպարտություն եմ ապրում, երբ որ դպրոցներում են դնում իմ երգերը աշակերտների համար, դու հասկանում ես, որ արժեքավոր բան ես ստեղծել։ Ասում են գիշերվա մեջ ամեն բան առավել է թվում։ Իսկ երբ այդ գիշերվա մեջ ծնվում է երաժշտություն, այն դառնում է ավելի քան մեղեդի։ Այսօրվա մեր հյուրը հենց այդ լռությունից է կառուցել իր ստեղծագործական յուրահատուկ աշխարհը։ Նա համադրել է հայ մեծերի խոսքերը եւ ռոքի խիզախ հնչյունները։ Մեր հյուրն է Վահագ Ռաշը։ Ողջույն, Վահագ։ Ողջույն Նեկտար ջան։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես էլ եմ անչափ շնորհակալ։ Հետաքրքրասեր մտածողություն ունեցող մարդիկ միշտ փնտրում են, փորձում, ընտրում։ Դուք ունեք մի քանի մասնագիտություն, կհիշեք ճակատագրական դրվագ, որ սկսեցիք երաժշտությամբ զբաղվել։ Հա, այդ դրվագներից մեկը նախ բանակային տարիներից է գալիս, երբ որ ընկերներս ստիպում էին ամեն երեկո, ստիպել չէ էլի, այսինքն դա հաճույք էր, բայց ամեն երեկո երգում էինք ու ասես գիտարով իրենք հետս երգում էին, իրենք ռոք լսող, բավական բարձր ճաշակի երիտասարդներ էին կարելի էր ասել ու պատանի դար, հա։ Ու իմ մոտ այդ երաժշտական ճաշակը ձևավորվեց հենց իրենցից։ Երգիչ դառնալ այդպիսի պլաններ չեմ ունեցել։ Առաջի երգը ձայնագրել եմ 27 տարեկանում ու ինչից սկսվեց։ Դե էլի գիտարով նվագում էի, լսում էի, բայց հայրիկս ուներ երգեր գրած մեծարենցի խոսքերով, Շիրազի խոսքերով Կապուտիկյանի ու մի օր գիտարով նստած տանը տենց երգում էր, ասեց այս երգերը ափսոս են, ինչ որ մի երգիչի տանք թող երգի։ Հենց ու իմ մոտ միտք ծագեց, ինչու այդ երգիչը ես չլինեմ, որ այս երգերը երգեմ, ոչ նրա համար, ոչ հայտնիության համար, ոչ այլ այդ երգերը չկորելու համար, ու հենց համբույրի մեջ երգով սկսվեց Միսակ Մեծարենցի, ձայնագրեցի ոչնչից տեղյակ չէի այդ ժամանակ, ընդհանրապես բնագավառից, փնտրեցի գտա ով կգործի Քավորի, հետո առաջի երգը, որ տեսահոլովակ դարձրեցինք, այտենց ոչ պրոֆեսիոնալ տեսահոլովակ նկարեցինք ու սկսեց սիրվել, տարօրինակ կերպով ռադիոն միացնում էի, իմ երգն է հնչում, ոչ միտեղ չեմ տվել, մենակ YouTube-ում եմ դրել, այսպես հետո աստիճանաբար ամեն ինչ ինքն իր հունով գնաց։ Դա կարծեմ 2009 թվականներն էր, չէ, երբ որ համբույրի մեջ ստեղծագործությունը իսկապես շատ սիրված էր ու բոլորը լսում էին։ Բացի այդ համարձակությունից, որ դուք ունեցել եք ձեր մեջ, համարձակ քայլ է եղել, մտածել եք ինչու ես չերգեմ, այլ ինչ բնավորության գծեր կան, որ ձեզ ստիպել են վստահ առաջ շարժվել։ Ինձ մոտ մի բնավորություն գից կա, որը կինս ասում է Վահագի ցեցը, մի բան երբ իմ մտքով անցավ, ես չգիտեմ, որոշեցի, որ պետք է հիմա կոշիկ տեսա, կոշիկ կարեմ վաղը, ես պարտադիր այդ կոշիկը պետք է կարեմ, վատ կստացվի թե լավ, մինչև վերջ կանեմ ու ստացվելուց հետո կհասկանամ դա իմն է թե չէ։ Այդպես շատ բաներ, սկսած իմ մասնագիտություններից, ծրագրավորող, հաշվապահ ու տարբեր, նույնիսկ վերջերս ուզում էի գնայի սովորեի, ասում եմ ուզում եմ քննիչ դառնամ, որովհետև Հայաստանում նորմալ չկա, սենց որ նայում ենք, սենց հետաքրքիր դետեկտիվ, սենց ինչ-որ բան, նույնիսկ փորձեցի դիմել համալսարան, բայց հասկացա, որ իմ ժամանակի հետ չեմ կարողանալու, որոշ ժամանակով դեռ ոնց որ դադարեցրեցի, այսինքն նույն երգն էլ է այդպես եղել, փորձել եմ, նույնիսկ եղել է պահեր, որ փորձել եմ դադարել երգել, քանի որ մի պահ հասկանում ես, որ կոմերցիոն չէ քո երգերը, այդ մեծ լսարանը չունի միլիոնների կամ միլիարդի, չգիտեմ Հայաստանում կա միլիարդ, բայց ամեն դեպքում մեկ-մեկ հիասթափվում ես, բայց հետո հասկանում ես, որ որակյալ բան ես մատուցում, ինքը չի կարող ունենալ շատ մեծ լսարան,
ցանկացած դա երկի ասպարեզում չէ մենակ ու սկզբից համակերպվում ես, հետո դրանով սկսում ես նաև հպարտանալ։ Իսկապես հպարտանալու է, որովհետև ձեր երաժշտությունը ինքնին շատ յուրօրինակ է, ձեր երգերի մեծ մասը հիմնված է մեր հայ մեծերի խոսքերի, դասականների խոսքերի վրա, բայց համադրված է ռոք երաժշտությամբ։ Ինչպես եք անում այդ համադրությունը, ինչպես եք պահում։ Գործիքավորումից է գալիս, այսինքն երգը գրվելուց գրվում է կիթառային ավելի ակուստիկ տարբերակով, հետո Կարեն Արզումանյանի հետ հիմնականում, էլի ռոքային ովքեր գործիքավորում են իրենց հետ եմ աշխատել, բայց ամենալավ Կարենի հետ ենք լեզու գտնում, երկար տանջվում ենք հասկանանք ինչ գործիքավորում կարող է երգը ունենալ։ Շատ երգեր եղել են, հենց կեսից ուղղակի իրեն մի կողմ ենք դրել 2-3 ամիս աշխատելուց հետո նորից զրոյից սկսել ենք անել, հասկացել ենք, որ այդ իր հնչողությունը չէ, օրինակ պետք է ավելի դրայվոտ հնչի, պետք է ավելի մեղմ հնչի կամ միջին լինի։ Դրա համար շատ մեծ բան կախված է գործիքավորումից։ Ցանկացած երգ կարելի է իրեն ցանկացած ոճում ներկայացնել, բայց պետք է նաև խոսքերը համադրելի լինեն երաժշտության հետ միանշանակ, որովհետև հիմա շատ ստեղծագործություններ ենք լսում, հասկանում ենք ինքը երգը ինքնին վատը չէ, բայց սխալ գործիքավորման պատճառով ինքը չի ունենում այդ լսարանը, այդ աուդիտորիան, որը կարող էր ավելի լավ լինել երգի համար, լսելի լինել ավելի։ Դուք համադրել եք անձնական ստեղծագործական ազատությունը եւ մեծ հեղինակների ժառանգությունը փոխանցելու պատասխանատվությունը եւ կուզենամ նշեք այդ ճանապարհին ստացված ամենաերգը, որը ձեր սրտին ամենամոտն է, այսպես ասած։ Եթե նայենք որպես իմ կողմից գրված ստեղծագործություն, ընդհանրապես Լուսամփոփի պես աղջիկ, որի հեղինակը Քերրիս է, կարելի ասել դրանից նաև այդ երգը օգտագործեցի, որը դարձավ նաև այցեքարտ։ Ժամանակակից գրողների խոսքերով Տաթև Ոսկանյանի Ես կգամը նաև այցեքարտերից մեկն է, բայց ես կառանձնացնեմ Հայաստանը Համոսայանի, ճիշտ է ինքը շատ միլիոնանոց դիտում չունի, ոնց եթե չեմ սխալվում 3-400 հազարի մոտ է, բայց ինքը շատ իմ հոգուն հարազատ է, քանի որ այդ երգը ես երգելուց, ընդհանրապես կատարելուց իմ արտիք քաղաքն եմ հիշում իր սարերով, Արագած լեռան լանջին, ճիշտ է Սահյանը գրել է Սյունիքի մասին, բայց Շիրակ աշխարհն էլ պակաս չէ իր հարուստ ժառանգությունով։ Հետաքրքիր է, նշեցիք, որ հիշում եք ձեր արտիք քաղաքը, որտեղ որ ձեր արմատներն են։ Ես կուզենամ խոսեք Երևանի մասին, որտեղ որ անցել է ձեր գիտակցական կյանքը, ինչ դեր ունի Երևանը ձեզ համար, որպես մարդ եւ որպես երաժշտի, ինչ դեր ունի Երևանը ձեր երգերի մեջ։ Առհասարակ արդեն Երևանում ավելի շատ եմ ապրել, քան արտիքում, մինչև 99 թիվը արտիքում, դրանից հետո այստեղ ու շատ մեծ դեր ունի, կարելի ասել ընկերներից մեծ մասը հենց Երևանում եմ ձեռք բերել, բայց մեկ-մեկ նայելուց թե ինչ է կատարում Երևանի հետ, թե ճարտարապետությունը, թե ընդհանրապես ինչ է կատարում, հիասթափվում ես։ Իրականում մեր ուսանողական տարիների Երևանը չկա, բայց հոգին կա քաղաքի։ Ճիշտ է մի քիչ ավիրել են, բայց քաղաքի հոգին կա ու հենց հատուկ վայրեր կան Երևան քաղաքում, որտեղ քայլելուց հետո կարելի է գնալ ստեղծագործել ինձ համար, որտեղ պատանեկան, ուսանողական, երիտասարդական հիշողություններ են կապված այգիների, թե փողոցների, թե հասարակ կարող է լինել դա ինչ-որ մայթ։ Հետաքրքիր է, ես էլ ուզում եի հարցնել, ինչպես է ձեզ մոտ ստացվում ստեղծագործելը, արարողակարգային փաստորեն քայլեր ունեք, այսպես ասած, հատուկ վայրեր այցելել, անգամ գիտեմ, որ ձեզ համար մեծ նշանակություն ունի գիշերը ստեղծագործել, գիշերվա ժամերին ավելի լավ եք ստեղծագործում։ Ինձ թվում է բոլորի մոտ է այդպես։ Ինչու է այդպես, գիշերվա մեջ ամեն ինչ առավել է թվում, զգացմունքները ավելի յուրահատուկ են թվում, ավելի բուռ են, այդ իսկ պատճառով։ Գտնված երազ մուլտֆիլմի մեջ ասում եմ գիշերը, այդ հենց գիշերվա խորհրդավորությունը իրականում շատ ուրիշ է, որովհետև մենք էլ գիշերը բաներ կարող ենք մտածել, նույնիսկ վատ բաներ։ Առավոտյան հելնում ենք, ծիծաղում ենք մեր մտածմունքների վրա։ Իմ մոտ ցերեկով ստեղծագործել չի ստացվում, երբեք չի եղել, որ ցերեկով ինչ-որ երգ գրեմ։ Այդ գիշերով է ստացվում ու հնարավոր է մինչև լույս այդ աշխատեմ այդ գործի վրա ու մեկ օր չէ, մի քանի օր,
տրամադրվում ես, լսում ես երաժշտություն, հատուկ ռիտուալ այդպիսի չկա։ Ուղղակի մեկ էլ հասկանում ես, որ ինչ-որ բան է մոտդ ծնվում, որը կարելի է արագ վերածել երաժշտության։ Մուսան գիշերն է արթնանում։ Հիմա մոտ երևի չչափազանցել եմ 1000-ից ավել սևագիր երգեր կան, որոնք աստիճանաբար դառնում են երգ։ Վերջերս շատ են դրանք, մի քիչ ավելի արագացրել եմ, քանի որ օգնող գործիքները ավելի շատ են հիմա, նույնիսկ AI-ն է ինչ-որ չափով օգնում, հիմա շատ հետաքրքիր գործիքներ կան, դուք հո կիթառով նվագածը տեղադրում ես ու հասկանում ես մոտավորապես ինքը ինչպես, հա ճիշտ է չի անում ինքը իդեալական, բայց ինչպես կհնչի ինքը։ Ուղեցույց։ Շատերը վախենում են AI-ից, բայց վախենալ պետք չէ, կոնկրետ երաժշտության հետ կապված ընդհանրապես չգիտես ինչեր կարող է հետագայում լինել, բայց երաժշտության հետ կապված ինքը քեզ օգնող բան է, որը բավական հետաքրքիր հնչողություն նույնիսկ կարող է տալ քո գործին։ Բնականաբար բոլորը մարդկային ձեռքով է արվում, բայց դետալներ կա, որ կարելի է քաղել իր միջից։ Դրանց շատերը հիմա տեսնում եմ զրոյական վերցնում են երաժշտությունը, տալիս են AI-ին, հետո ներկայացնում են որպես իրենց ստեղծագործություն, բայց միանգամից դա զգացվում է։ Զգացվում է։ Հետաքրքիր է, այդ դեպքում զգացմունքայնությունը, որ փոխանցվում է լսողին, չի պակասում։ Ոչ թե չի պակասում, չկա։ Հենց դրա համար էլ նայում ենք ինչ որ բան կա երգի մեջ, լավ երգում է, լավ գործիքավորած է, բայց ոչինչ չի ասում։ Հենց այդ մուսա կոչվածը AI-ը որտեղից վերցնի։ Ժամանակակից կյանքի պարադոքսն է։ Շատերը ասում են մուսա չկա, բայց ես դա զգացել եմ, երգեր կան, որոնք սարքում ես, երգեր կան, որոնք ուղղակի չգիտես որտեղից գալիս են, երաժշտությունը։ Այսինքն դա քոնը չէ, դու կպնում ես ինչ-որ տեղ, քեզ դա մատուցվում է ու դու փոխանցում ես ոնց որ հաղորդիչ։ Զրույցի սկզբում նշեցիք, որ ձեր հայրը ուներ գրած երգեր, գիտեմ, որ անգամ ձեր մայրն է մասնակցում ձեր ստեղծագործական կյանքին, ինչ դեր ունի ծնողների աջակցությունը, ինչպես է անդրադառնում ձեր ներաշխարհի վրա ծնողների աջակցությունը ստեղծագործության մեջ։ Ծնողներս իմ առաջի քննադատներն են, ավելի շատ, քան աջակցողը, բայց այդ քննադատությունը բերում է նրան, որ ինքը դառնում է աջակցություն։ Ճիշտ է, սկզբնական շրջանում փորձում եմ դիմադրել, հետո հասկանում եմ, որ երևի ճիշտ են ասում։ Իրականում մեծ դեր ունեն ծնողներս իմ կյանքում, քանի որ 90-ական տարիներին, երբ լույս չկար, զբաղմունք չկար, հեռուստացույց չկար, ինչ էինք անում երեկոները, տանը երգում էինք գիտառով, մաման ինչ որ չափով ակորդեոներ նվագում, ասենց ինչ որ ձև փորձում էինք այդ երեկոն անցկացնել մինչև քնելու ժամը գար։ Ու այդտեղից սկսվեց ամեն ինչ, այսինքն գիտար նվագել, հետո գնացի գիտարի, այսինքն բնականաբար բոլորիս կյանքում էլ ծնողները մեծ ազդեցություն ունեն։ Ուղղակի ծնողները մեկ-մեկ պետք է նաև ոչ թե մեկ-մեկ պետք է հասկանան, որ նաև ճիշտ աջակցել է պետք։ Շատ դեպքերում ես նայում եմ ծնողների, որոնք օրինակ ես այդ խնդիրը չեմ ունեցել, ինձ 17 տարեկանից իմ ծնողները բաց են թողել ինձ։ Դա ամենակարևոր բաներից մեկն է ու նույնիսկ շատ տեսություններում հենց ասում է 18 տարեկանից դուրս արա քո երեխային տանից, որ ինքը մարդ դառնա, բայց մեզ մոտ պարտադիր ծնողը ասում է դու չպետք է երգես, դու պիտի գնաս պարտադիր սովորես ծրագրավորում, որ լավ փող ստանաս։ Դու պարտադիր պետք է սովորես, չգիտեմ, ինչ-որ բան, որ քո կյանքը այսպես լինի, բայց ճիշտ մասնագիտություն ընտրելու դեպքում ու երբ մասնագիտությունը սիրում ես, անհնար է գումար չվաստակել։ Այսինքն առաջինը պետք է մտածել նպատակի մասին, հետո այդ նպատակին հասնելու միջոցները ինքն իրեն կգան։ Վահագ, նշեցիք, որ շատ կարևոր է, որ ծնողները ժամանակին բաց թողնեն երեխաներին։ Դուք այժմ հայր եք 2 տղաների, ինչպես եք պատկերացնում ձեզ այն պահին, երբ առերեսվելու եք այդ խնդրին, երբ որ շատ հեշտ հիմիկվանից ես բաց եմ թողել, այսինքն նույնիսկ առաջի անգամ որ երեխաս սայթակեց ընկավ, անին բարձրացա, ասենց վայ, ասի երբեք այդ վայը չասես։ Ինգիլա լավ է արել, տեղիցդ նայ, ասա վեր կաց արի այստեղ։ Ու իմ տղաները այդպես էլ մեծացան, հիմա Աշոտը կարող հնարավոր է վերքերով քերծված, արուն լվագատուն, ինչ որ ծառեր եմ ագրցել բան, ու ինքը չի նվնվում, այսինքն չի գա, ասի ցաված այստեղս բան։ Այսինքն մեծանում են ճիշտ։ Իսկ այդ շատ ուշադրությունը ծնողների ինքը լավ բանի չի բերում։
Բնականաբար ծնողը պարտավոր է խնամել, պարտավոր է հոգ տանել, կրթության տալ ամենակարևորը։ Ծնողի դերը սա է։ Իսկ մնացած ինքը երեխաները կանեն, դրա համար շատ հեշտ ես այդ տարիքը որ եկավ ճիշտ է դուրս չեմ անի տանից, բայց Իսկ եթե որոշեն արտերկրում ուսում ստանալ, միայն կաջակցեմ, եթե հասկանամ, որ դա իրեն պետք է, ուղղակի արտերկիր գնալու համար չի ուզում, քանի որ շատ-շատերը մտածում են արտերկրում ես մի հատ արտահայտություն ունեմ, այդպես բերանը բաց պարկում են, մեղրը վերևից կաթում է։ Ու գնում են ու հայտնվում են աշխարհում, որտեղ իրենց համար ամեն ինչ օտար է։ Շատ շատերը գոյատևում են ու հասնում են ինչ-որ բանի, շատ շատերն էլ ոչինչ չեն հասնում, կամ հետ են վերադառնում, կամ էլ ինչ-որ մեկին հակառակ հետ չեն վերադառնում, իրենց ամբողջ կյանքը փչացնում են։ Դրա համար խորհուրդը պետք է, եթե կորոշեն, թող գնան։ հետաքրքիր է, ձեր ստեղծագործական գործունեության մեջ բնականաբար եղել են դժվարություններ, բայց քանի որ հիմա մեր համադրում հաղորդումը ավելի դրական էմոցիաներ փոխանցող հարթակ է, կուզենամ խոսեք այդ դժվարությունները հաղթահարելու մեխանիզմների, թեկուզ բնավորության գծերի մասին եւ որը որ նաեւ խորհրդատվական ուղերձ կլինի։ Ինձ Աստված բախտի առումով շատ միշտ ամեն ինչ տվել է, բայց հետո հասկանում եմ, որ տալուց բացի քո մտածելակերպն է, երբ որ դու խնդիրները շատ ծանր չես տանում, ընդհանրապես մարդ կա ինչ որ փոքրիկ խնդիր, իր մոտ սկսում է դեպրեսիա, իր մոտ սկսում է արդեն մտածմունքներ, որոնք բերում են ավելի բարդ խնդիրների։ Այսինքն, եթե լավ բան է լինում քո կյանքում, փոքրիկ լավ բան։ Շնորհակալ լինելը ամենամեծ բանն է, բանաձևերից մեկն է։ Եթե ինչ-որ մեկը քեզ ջուր է տվել, դու շնորհակալ եղի այդ ջրի համար այդ պահին։ Հաջորդ պահին դու կստանաս 2 բաժակ ջուր, մյուս պահին կստանաս կոմպոտ։ Ու սենց փոքրիկ օրինակով ասեմ, այսինքն երբ որ դու իրականում քո մեջ ոչ թե ուղղակի որպես բառ շնորհակալություն ասա, դու հասկացի, որ այդ փոքրիկ շնորհակալություններից դու ստեղծում ես մի հատ էներգիայի աղբյուր, ասեմ, ինչ ասեմ, բայց քո հաջողությունները սկսում են բազմապատկվել։ Դա կոնկրետ դժվարություններին դիմադրելու ու հաջողության հասնելու բանաձևերից մեկն է։ Եթե լինում է խնդիր, դու մտածի, որ այդ խնդիրը ավելի մեծ խնդրի լուծում է քո մոտ։ Օրինակ ինձ մոտ ես հիմա այդպիսի բանաձև եմ էլի որդեգրել, այսինքն եթե ինչ-որ բան պատահեց, ես մտածում եմ, որ ավելի մեծ բան պետք է լիներ, դա այս պահին սա եղավ, որպեսզի դրան չհասնի։ Սա դու փորձիր ուղղակի լուծել ու բաց թողնել իրեն։ Երբեք չմտածել անընդհատ, վայ, երեք սենց էր եղել, երեք սենց էր եղել, երեք սենց էր եղել, ու աշխատում է, էլի։ Այսինքն նույն այդ մտքի ուժն է։ Այն ոնց մենք տրամադրվեցինք, ինչպես մենք երևույթին վերաբերվեցինք, այդ ձև պատասխանը ստանալու ենք։ Էներգիայի օրենքն է ավելի։ Հա, չգիտեմ, տարբեր տեսություններ շատ եմ ուսումնասիրել ու բոլորի բանաձևը մեկն է, այն որ ասում են պոզիտիվ մտածելակերպ, մի քիչ ինքը շատ պրիմիտիվ է հնչում։ Բայց եթե իր մեջ խորանանք, ինքը հենց այդ, այսինքն մենք մեր մտքերով մեզ վնասում ենք։ Վահագ, իսկ ձեր երգերը էներգիա են, թե պատմություն։ Երկուսը միասին։ Երկը առաջի հենց օրվանից, երբ որ բաց թողեցի, դա քոնը չէ նախ, դա հանդիսատեսինն է։ Մեկ-մեկ զարմանում եմ, թեմայից շեղվեմ, ասեմ, որ գրում են ինձ այս երկի մինուսը կտրամադրեք, ասում եմ, հա, իհարկե, վերցրեք երկեք, ասում են, վայ, ինչ լավն ես դու։ Շատերին ասեցինք, չտվեցին, բան, զարմանում եմ, ասիկ, ոնց կարելի է չփոխանցել, մարդը ուզում է երգել քո երգը։ Դրա մեջ ինչ կա։ Հիմա նույն, այսինքն այդ երգը էներգիա է մարդու համար։ Օրորոցայինը մանուկների համար, հիմա իդեպ նոր օրորոցային ենք պատրաստում, շատ հետաքրքիր աշխատանք է լինելու դուետի տեսքով, բայց փակագծերը շատ չբացեմ։ Հայրենասիրական երգերը էներգիա է, որը մարդկանց տալիս է կոնկրետ սիրել հայրենիքը, ճանաչել հայրենիքը, հենց Համոսայանի գործը կամ հիմա մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին ենք գործի քաղորել վերջացրել տեսահոլովակ նկարում։ Իսկ պատմության առումով բնականաբար ամբողջ երգերի հետ կապված ես ունեմ իմ պատմությունները, բայց ամեն ոք կարող է իր կերպ պատկերացնել։ Օրինակ ես կգամ մեկը լսում է, ասում է իմ սիրո մասին է, մեկը լսում է, ասում է իմ ընկերոջ մասին է, մեկը լսում է, ասում է իմ ծնողների մասին է, մեկն էլ ասում է Աստծո հետ կապ ունի երգը։
իրականում գրելուց ես ավելի շատ իրեն զգացմունքների, տղա աղջիկ հարաբերությունների մասին եմ պատկերացրել, տաթևը այլ բան է պատկերացրել բառերը գրելուց։ Դրա համար ամեն երգի մեջ մարդ գտնում է իրեն, ու ասել, որ այս երգը այս բանի մասին էր, մի քիչ սխալ կլինի։ Հասկանալի է, երբ ես լսում եմ ձեր երգերը, որոնք որ մեր հայ մեծերի ստեղծագործությունների վրա են ստեղծվել, ու կարծես թե բանաստեղծությունները նորովի թև ու էներգիա առած լինեն, դուք ինչ եք զգում, երբ որ գիտեք ձեր երգերը մարդկանց հոգիների հետ են խոսում։ Բնականաբար դրանից շատ մեծ էներգիա է ստանում հետագայում ստեղծագործելու համար, բայց նաև նշեմ ամենամեծ ինձ համար այդ բառը չեմ սիրում, բայց լավ ասեմ, հպարտություն եմ ապրում, երբ որ դպրոցներում եմ դնում իմ երգերը աշակերտների համար, դու հասկանում ես, որ արժեքավոր բան է ստեղծել։ Այսինքն բանաստեղծության միջոցով, իդեպ դա այլ կպատմեմ ինչից հենց բանաստեղծությունները ինչու են հենց ընտրվում։ Բանաստեղծության միջոցով բառիս բուն իմաստով ստիպում ես աշակերտին սիրել բանաստեղծությունը, որ հասկանալ ամենակարևորը։ Ինչ էր իմ դպրոցական տարիներին, երբ որ ինձ բանաստեղծություն էին հանձնարարում, անգիր սովորել, ես չէի հասկանում այդ բանաստեղծությունը։ Մի կերպ սովորում գալի արտասանում էի, քանի որ անգիր չեմ սիրել, իմ սիրած առարկաները ֆիզիկա, մաթեմատիկա այդ կողմն է եղել, ու երբ որ գիտար սկսեցի նվագել, հեշտ միջոցը գտա։ Երգերի միջոցով սովորել։ Վերցնում էի ու երգ էի գրում, մեկը լավ, մեկը վատ, ինչ որ բաներ ստացվում էր, ու արագ սովորում էի։ Ու հիշում էի իրեն երաժշտական կառուցվածքով արդեն։ Գնում էի իմ մեջ երգում էի, բայց արտասանում էի, ու այդպես հասկանում էի նաև բանաստեղծության իմաստը, ոչ թե դա ինքը բառերի տարերի կույտ էր մի հատ։ Ու շատերի մոտ դա այդպես է, ես իմ Անուշ Հայաստանի արևային բառն եմ սիրում, ասենց արագ ասում են, նստում են երեխաները, բայց ոչինչ չեն հասկանում։ Ինձ համար դա ավելի արժեք կներկայացնի իրենից, միգուցե ժամանակի ընթացքում փոխեն, գիրքը տա, ուսուցիչը ասի կարդա բանաստեղծությունը։ Ինքը կանգնի ամբողջ դասարանի առաջ կարդա, ավելի ճիշտ կլինի, քան այդ երկու տող սովորածը, որը առանց հասկանալու սովորած է լինում։ Միգուցե տարիներ հետո դա հասկանա աշակերտը, բայց դպրոցական տարիներին վստահորեն կարող եմ ասել 99%-ը չի հասկանում ինչ է արտասանում։ Ձեր ներկայացրածը հիմա շատ դպրոցներ կան, որ այդպես էլ անում են, անգիր չեն հանձնարարում, կարդալ են հանձնարարում։ Երևի հենց այդ պատճառով։ Վահագ, շատ հաճախ ասում են, որ հաջողակ մարդ լինելու հիմքում հենց արժեքներն ու սկզբունքներն են։ Ինքս համոզված եմ, որ հենց այդ կանոնները պահելով ես օգնում քեզ մնալ հավատարիմ եւ մնալ այն ճանապարհին, որը որդեգրել ես։ Կան սկզբունքներ եւ ինչ որ օրենքներ, որ պահում եք դուք։ Իրականում թե իմ կյանքում, թե ստեղծագործական, երևի մինչև 21 տարեկան, դրանից հետո ես բաց թողեցի այն Վահագին, որը կար մինչև այդ։ Այսինքն ինքը շարժվում էր հասարակության կարծիքով, շարժվում էր բարեկամների կարծիքով, հարազատների։ Հասկացա, որ դու այդպես դու չես։ Երբ որ դու քեզ պահում ես այնպես ինչպես կաս, շրջապատն քեզ սիրում է այդպես։ Այսինքն մինչև դու քեզ չսիրես, ոչ ոք քեզ չի սիրի։ Միանշանակ, այսինքն ուղղակի ինչ խորհուրդ կտամ մարդկանց լինել այնպեսին, ինչպեսին կաք։ Չգիտեմ, ինչ ասեմ, նույնիսկ սիրել են մեծ քիթը, որ դուք ունեք, այն մեծ ականջները, որ դուք ունեք, ու կհասկանաք շրջապատում ինչպես է դա սիրվում։ Սովետական տարիներին մի գործիք կար, իրեն դնում էինք բանը, լենտը, իրեն պատին ցույց էր տալի ինքը, ոնց որ ֆիլմի պես։ Այսինքն մենք ստեղ ինչ դրեցինք, այնտեղ այն էլ ցույց է տալիս։ Առավոտյան արթնացեք, հայլու դեմը ձեզ նայեք, ու հետո ասեք ինչքան լավն եմ ես, ուղակի չեմ ասում սենց այդ դա դառնա եսասիրություն կամ սենց ինչ-որ բան, ու դուրս արեք, տեսեք մարդիկ ինչ ձև են վերաբերվում, ու հաջորդ օրը փորձեք հակառակը սենց հելնել, ես շորերս էսի շվատներ, էսի իմ վրա լավ չի նստել էս պիջակը։ Իսկապես դա աշխատող տարբերակ է։ Հենց ուրիշ բան պետք չէ, լինել այնպեսին, ինչպեսին կաք։ Վահագ, քանի որ մեր հաղորդման ընթացքում մեր հյուրերը բացում են իրենց բնավորության խորը շերտերը եւ խոսում են այն համադրումների մասին, որը իրենց դարձրել է այնպեսին, ինչպեսին կան այսօր, դուք այդ վաստակած բարձրությունից ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին, չնայած արդեն տվեցիք, բայց նաև ստեղծագործական դաշտում ինչ խորհուրդ կտաք, որպեսզի չվախենան ազատ ստեղծագործել, համադրելով անձնական այդ արժեքները։ Եթե մարդը իրոք ունակ է ստեղծագործել,
ստեղծագործել այնպես, ինչպես իր մոտ ստացվում է։ Այսինքն չփորձել նմանվել ինչ-որ մեկին։ Հիմա էլի շատ եմ նայում ստեղծագործությունները շատ նման են արտասահմանյան ինչ-որ գործերի, ռուսական էստրադայի ինչ-որ աշխատանքների։ Այս եթե մի բան մեկին բերել է նրան, որ իր երգը հիթ է դարձել, մեծ հավանականությամբ դա չի ստացվելու ուրիշի մոտ, դա իրենն է։ Ինչի համար են հիմա օրինակ իմ երգերը սիրում մարդիկ ու հազարավոր այլ երգեր չեն սիրում։ Չհամեմատվեմ օրինակ Ռուբեն Հախվերդյանի, Արթուր Մեսչյանի, Արմեն Մովսիսյանի կամ մնացածի երգերը ինչու են սիրում, որտեղ այդ մարդիկ օրիգինալ են։ Թաթա Սիմոնյանին ինչու են սիրում։ Երկրորդ Թաթա Սիմոնյան այդ տարիներին շատ փորձեցին լինել ինչ-որ մարդիկ, բայց չկարողացան։ Արամ Ասատրյանը ինքը իրենով օրիգինալ էր, չէ, սիրվեց։ Ինչքանով էր ռաբիս, դա արդեն ուրիշ հարց է, ինչ էր երգում ուրիշ հարց է, բայց ամեն դեպքում ինքը օրիգինալ էր իր ոճի մեջ։ Բայց Արամ Ասատրյանի նման ինչքան մարդիկ կան, ուղղակի երգում են, ռեստորաններից դուրս չեն գալիս։ Այսինքն հենց այդ օրիգինալությունը պետք է լինի արվեստի մեջ։ Նկարիչները երևի եզակի նկարիչներ են, չէ, դառնում հայտնի։ Մյուսները փորձում են նմանվել այդ նկարիչների։ Նույնը բանաստեղծությունները, այսինքն գրողները։ Երբ որ ես բանաստեղծություն են ուղարկում, կարդում եմ, ես մի քիչ կարող է հեռու եմ այդ աշխարհից, այսինքն ոչ բանի քննադատության, ասում եմ, բայց լավն էր, մաման մի անգամից ասում է Սևակ էր, Տերյան էր, Համոսայան էր։ Բայց օրինակ Տաթև Ոսկանյանի ստեղծագործությունը երբ որ կարդացի, մաման ասել, հələ բեր տեսնեմ այդ ինչ էր։ Այսինքն օրիգինալ բան կար իր մեջ։ Ու շատ-շատերը իմ ընկերներից էլի ստեղծագործողներ ունեմ, ովքեր օրիգինալ են ստեղծագործում, բայց իրենք շատ հայտնի չեն։ Բայց կդառնան, որովհետև այդ ամեն ինչը ժամանակն է որոշում ու ցավոք սրտի են շատ շատերը գնահատվում են իրենց կյանքից հետո, որովհետև հիմնականում են հեշտ ընկալելի ու շուտ մոռացվող բաներն են դառնում հայտնի ստեղծագործություններ ու ստեղծագործող չասեմ ինչ որ մոդայի հետևից գնացողները, բայց էլի եթե օրիգինալ է ինքը կդառնա, բայց եթե դու ինչ որ մեկի պատճենն ես, երբեք չես դառնա։ Այսինքն կարելի է ֆիքսել, որ մարդ պետք է բնական լինի, սիրի իր աշխատանքը, հա, ինչ մտածեցիր, դա քո համար լինելու է, քո տրված բանաձևով շարժվելու ես։ Մտքի ուժը որոշիչ է։ Հա, հենց այդպես էլ կար։ Հարցազրույցներից մեկի ժամանակ դուք նշեցիք, որ ձեր լուսամփոփի պես աղջիկ ստեղծագործությունը ինքը ուրախ ստեղծագործություն է, բայց հետաքրքիր է, լսել եմ կարծիքներ, երբ որ մարդիկ ասել են, որ շատ թախծոտ, շատ եթերային, հետաքրքիր է, ինչպես եք զգում տրամադրությունը ստեղծագործության, ինչպես եք փորձում փոխանցել։ Բանաստեղծությունը կարդալուց հետո ամեջապես ես կոնկրետ հասկանում եմ ինքը ինձ համար էլի հնարավոր է ես սխալվում եմ գրողը ինչ է զգացել այդ բանաստեղծությունը գրելուց ու ըստ դրա արդեն ընտրում եմ ակորդները ինչ ակորդներով բնականաբար մեր երաժշտությունը այնպեսին է որ հենց ակորդներից է կախված իր տրամադրությունը եթե մենք ընտրում ենք մաժորային ակորդներ երաժշտությունը ավելի ուրախ կլինի եթե ընտրում ենք մինորային ակորդներ տոնայնություն երաժշտությունը բնականաբար ստացվելու է տխուր։ Հենց այդ կարդալուց հասկանում ես ինքը ինչպիսի երաժշտություն կարող է լինել։ Հաջորդ քայլը ռիթմն է։ Այսինքն ռիթմը լինի արագ լինի, դանդաղ լինի, ավելի դրայվով լինի, թե մեղմ լինի։ Նույն երգը լուսամփոփի պես աղջիկը ինքը առաջին տարբերակը սենց ավելի ուրախ, ավելի սենց նույնիսկ կարելի է ապարել իր տակ, բայց վերջերս հենց իրեն վերցրեցի ու գործիքավորեցի ավելի ambient mode են ասում, ինքը ոնց ասեմ relax ոճով իրեն կարող ես լսել նույնիսկ քնել։ Շատերը նշում են, որ մեր օրորոցայինն է դարձել, ես կգամի ու լուսամփոփի պես աղջիկա այդ երկու տարբերակները հենց հատուկել արվել էր իրեն, փորձի համար է արել։ Օրինակ վերջերս վերցրեցի ես իմ անուշ Հայաստանի ստեղծագործությունը ու հասկացա, որ իրեն այն երգը ինչ որ ունենք, ինքը շատ լավն է, բայց չի արտահայտում այն, ինչ այդ ստեղծագործությունը կարող էր ունենալ ինձ համար, էլի ասում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, շատերը կարող են ասել ինչպես էս մեր հնություններին, այսպես ասում, բայց ցանկացած մեկը
ով հայ է, իրավունք ունի անել դա, եթե ճիշտ է անում։ Ես հիմա իրեն գործիքավորում եմ hard rock ոճում, ինչպես Միխա Առնեկն է, փնտրեք Խորեն Աբրամյանը ինչպես է արտասանում Ես իմ անուշ Հայաստանի, այդ ժամանակ կհասկանաք այդ բանաստեղծության իսկական իմաստը։ Դա լսել եմ երգը գրելուց հետո ու հասկացա, որ ճիշտ տեղ է ինքը գնում։ Ստեղծագործությունը պետք է ճիշտ ձևով ներկայացվի, որպեսզի փոխանցի իր իրական տրամադրությունը։ Տեսեք ոնց է, ինձ համար ճիշտը կարող է դա լինել, ուրիշի համար բնականաբար ոչ, ու շատ խոսքեր կան, որոնք ունեն 2-3 երաժշտություն։ Օրինակ հենց Միսակ Մեծարենցի Կարմիր ծաղիկ մգարունի, Ռոբերտ Ամիրխանյանի տարբերակը ու մեր տարբերակը, իրենք լրիվ տարբեր են, բայց երկուսն էլ շատ սիրվեցին ու չի կարելի ասել այս մեկն էլ լավ է, թե այն մեկը, լրիվ այն մեկը ուրիշ կողմ է տանում, ուրիշ տրամադրություն ունի, մեր ավելի եթերային, պատկերացնում ես ու շատերը գիտեն արտի մասին է, ասում է Կարմիր ծաղիկ մգարունի, արտումը ինձի նվիրեցիր, արտուն առավոտն է արևմտահայերենում, ու ես այդպես եմ պատկերացրել, ինչ որ հենց ծաղիկը բերում է տղան նվիրում է առավոտյան, sense նոր արթնացած աղջկան, լուսամուտը բացում, sense այդպես, այսինքն ըստ ստեղծագործողի բառերը ստանում են այլ տեսք։ Մեկը կարող է պատկերացնել դա ավելի, օրինակ մեկը երգում է օպերային ձայնով փոքրիկ տղան մի վարդ տեսավ, մյուսն էլ մեղմ փոքրիկ տղան մի վարդ տեսավ։ Ինձ համար օրինակ երկրորդ տարբերակն է ընդունելի, որովհետև փոքրիկ տղան մի վարդ տեսավ, իրեն գոռալ գոչել, որ այդ վարդը տեսել է, փոքրիկ տղան սխալ կլինի։ Դրա համար իրոք կարևոր է ստեղծագործությունը ճիշտ ձևով մատուցել ձեր ասած։ Բայց ելի եմ ասում, այդ ճիշտը կարող է տարբեր մարդկանց համար տարբեր լինել։ Իսկ լինում են պահեր, երբ ստեղծագործել ուզենաք անհարմար պահի ու հիշելու համար գրի առնեք, որպեսզի հետագայում օգտագործեք։ Մեքենայի մեջ է լինում, դիկտաֆոնը հիմա փառք Աստծո կա, ու շատ արագ իրեն հանձնում ես դիկտոֆոնին, բայց դա էլ իր վատ կողմը ունի, որ այդ պահին չես հասցնում անուն դնել, ինչ-որ բան դնել ու այդպես մնում է որպես սևագիր։ Դրա համար ասում եմ 1000-ից ավել, մեկ էլ բացում եմ համակարգչում, լցնում եմ ամեն տարի, այսպես կամ տարին 2-3 անգամ, որ հետո անդրադառնամ, բայց գրած է, ասենք 001 02 03, ասինքն ինչ-որ թվեր են այդ դիկտոֆոնով ձայնագրացնելու, սկսում ես լսել, անուն դնել, հասկանալ դա լավն էր, տեսնում ես ինչ-որ բան այն չի, ջնջում ես։ Դրա համար երևի շատերի մոտ է այդպես, երգեր կան, չէ, հենց Համ Հախվերդյանը ունի այդպիսի երգ, համ Sound of Silence, որ ասում է, երգեր կան, որ այդպես էլ չի երգվեցին շատերի մոտ, ու ինչքան մարդիկ կան, որ երգեր են գրել, միգուցե դրանք դառնային համաշխարհային հիթեր, բայց չեն հանձնվել հանրության դատին, որովհետև մեկը վախեցել է, մեկը մտածել է, որ ամոթ է ցույց տալ ինչ-որ մեկին, մեկի մոտ չի ստացվել փոխանցել։ Իրականում այդ մուսայով գրված երգը միանգամից մտնում է մարդու մեջ։ Իսկ լինում է, երբ գրեք երգ, մտածված գրեք երգ, բայց էլի շատ սիրվի հանրության կողմից։ Ինձ մոտ չէ։ Ունեմ մի քանի երգեր, որոնք հենց գրել եմ ուղակի գրելու համար, բայց հա, սենց լավն է, բայց դու զգում ես, որ այդ հոգին չկա իր մեջ։ Այդ AI-ով գրված երգերի պես բան են։ Իդեպ ինձ շատ զայրացնում է այդ բանը, վերջերս անընդհատ ինձ ուղարկում են երգ եմ գրել, ուզում եմ դուք կատարեք ու ուղարկում են AI-ով ինչ-որ բան։ Ասում եմ, բայց սա դուք չեք գրել, AI-ն է։ Հա, խոսքերը իմն են, բայց ասում եմ դուք խոսքերը ուղարկեք, ես տեսնեմ, եթե ստացվի ինձ մոտ, բան կանեմ։ Ինքը էլի եմ ասում, լավ գործիք է, բայց պետք չէ իրեն չարաշահել։ Իսկ շատ եք խոսքեր գրում, երգերի բառեր գրում։ Երգերի բառեր երբեք չեմ գրել։ Մեկ բանաստեղծություն չէ, սենց ինչ որ սրտի սենց բաներ գրեցի մոտ 10 տարի առաջ, իրեն հիմա բլյուզային ոճում երգ եմ իրեն գրում, ու այդ մի ստեղծագործություն է եղել, բառեր գրելու առումով ես ինձ չեմ վստահում, չնայած ասեմ վատ չի ստացվում, վերջերս Արմեն Դոլինյանի հետ աշխատեցինք ու ստացանք Ջո Դասենի երգերից մեկի հենց բանը, սենց գրում ենք թարգմանություն, բայց ինքը 0-ից մենք ստեղծագործել ենք իրեն ու բավական լավ ստացվեց, բավական լավ ընդունվեց։ Թե չլիներ իմ կյանքում, սենց վերցրեցինք իր մոտիվը, ինչի մասին է երգը, այսինքն առաջի
այդ մասը ինչի մասին է, երկրորդը ինչի մասին է, պահպանելով իր կառուցվածքը, որտեվ չես կարող դու իդեալական թարգմանես։ Ու տարբեր լեզուներով արտահայտությունը տարբեր է հնչում, դրա համար թարգմանված երգերը հիմնականում լավը չեն լինում, որովհետև վերցրել են բառացի թարգմանել են ու այն չի։ Կարելի է ասել, որ երգերի միտքը հիմնականում իր մեղեդայնությունը, երաժշտությունն է։ Չէ, խոսքերն էլ շատ կարևոր է։ Մեղեդայնությունից նույնիսկ կարևոր խոսքերն են ու քերականությունը։ Օրինակ մենք ինչպես ենք խոսում։ Հենց օրինակ մենք ինչպես ենք խոսում։ Ոչ թե օրինակ մենք ինչպես ենք խոսում։ Հիմիկվա երգերը այդպեսին են, այսինքն դու պետք է նաև ճիշտ արտահայտես, ինչպես խոսում ես, այդպես երգես ու շատ բարդ է այդպես ստեղծագործելը։ Ինձ համար հաճելի է, երբ որ ինքը քերականորեն երգը ճիշտ է հնչում, որ մարդը լսելուց արդեն ընկալում է այդ խոսքերի բանը։ Դրա համար շատ երգեր երաժշտությունը լավն է, բայց մենք բառերը չենք էլ ֆիքսում։ Հնարավոր է 100 անգամ լսած լինենք, բայց չնայենք բառերին իրեն։ Վահագ, գաղտնիք չէ, որ երգեր կան, որոնք որ դրական ազդեցություն են ունենում մարդու կյանքի որակի վրա, եւ հակառակը երգեր կան, որ ընկճախտ են առաջացնում, տանում են դեպի անկում։ Ինչպես անել, որ երգերի միջոցով դրական անդրադառնալ մարդկանց կյանքի որակի վրա, բարձրացնել մարդկանց կյանքի որակը։ Կյանքի օրենքներից մեկն եք ասում, այսինքն չար ու բարու բալանսը։ Եթե չարը չլիներ, բարին էլ չէր լինի, այսինքն կլիներ ինչ-որ նեյտրալ բան, որը չենք հասկանա սա բարի է թե չէ։ Խավարը չլիներ, լույսը չէր լինի, կամ լույսը չլիներ, խավարը չէր լինի, չենք հասկանա ինչ է խավարը։ Երգերը կարող են լինել դրական ու բացասական, բնականաբար, էլի հենց այդ բալանսը պահելու վրա է։ Մարդ, երբ որ գտնվում է թախծոտ կամ ինչ-որ մտածմունքների մեջ, իր սերը իրեն լքել է, ինքն է լքել ինչ-որ մեկին ու ուզում է լսել այդպիսի երգեր։ Դա էլ հենց դատարկվելու միջոց է։ Այսինքն երգի միջոցով մարդ փորձում է իր ներքինը շատ շատերը չեն կարողանում արտասվել։ Դա էլ է չէ օգնում, չգիտեմ, տղամարդկանց մոտ ես օրինակ չեմ կարող հիշել վերջի անգամ երբեմն արտասվել։ Ու շատ երբեմն լինում է, որ ուզում ես, որ դատարկվես, բայց դա չկա։ Այ երգի միջոցով երևի հենց իմ կարծիքով դա երգը կարող է լուծել այդ հարցը։ Նույնը ուրախությունը, ուրախ ժամանակ մենք լսում ենք ուրախ երգեր, սիրահարված ժամանակ լսում ենք սիրահարված երգեր, ուղարկում ենք այդ երգերը մեր սիրելի մարդկանց, երբ որ պայքար է պետք հայրենիքի երգերը, հայրենիքի, ազատության ու հայրենասիրական նման երգերը, գոտեպնդող երգերը դնում ենք համացանցում, թե մերը կլինի, թե ուրիշինը, որպեսզի ավելի sense բարձրացնենք, չէ, ազգի ոգին։ Այսինքն երգի միջոցով առհասարակ կարելի է ազդել մարդկանց վրա ու ցանկալի է դա անել դրական ձևերով։ Ես դրականն եմ անում, կարելի ասել, ես լույսն եմ, միգուցե խավարն էլ կա։ Նաև երգեր կան, որոնք ավելի հանգստանալու համար են, երաժշտություն ինձ թվում է։ Ի դեպ, շատ հետաքրքիր բան հիշեցի, որ վերջերս օրորոցային է, որ աշխատում ենք իր վրա, շատերը զարմանում են, բայց տղամարդու ձայնով օրորոցային ուսումնասիրեցի, որ գերմանական երգերի օրորոցայինները մեծ մասամբ տղամարդիկ են երգում։ Ու էլի ուսումնասիրեցի, քանի որ տղամարդու ձայնը ավելի ներքևի դիապազոնի վրա, ինքը նման է թավջութակի ձայնին, դրա համար տղամարդու ձայնով ավելի լավ են քնում երեխաները։ Կանացի ձայնը իր գեղեցկությունը ունի ավելի վերևի վրա, տղամարդուն ավելի ներքևի։ Այս միջին դիապազոնում ավելի քիչ է լինում այդ հանգստացնողը։ Այսինքն կամ շատ վերև է այդ հանգստացնողը, կամ շատ ներքև։ Հետաքրքիր բան էր, որը հենց ձայնային, այստեղ էլի հետաքրքիր բան կա, ձայնային ալիքի միջոցով, օրինակ այդ առաջին համաշխարհայինի այդ երկրորդի ժամանակ փորձել են մարդկանց վրա ազդել ու շատ մեծ ազդեցություն է ունեցել։ Նույնիսկ ձայնային ալիք, որը մարդիկ չեն լսել։ Լսելուց ավելի նյարդայնացել են, ավելի ինչ-որ թշնամու վրա են կարողացել նաև ազդել։ Այսինքն ձայնը մեծ ազդեցություն ունի մարդու վարվելակերպի վրա։ Վահագ, գիտեմ, որ բացի արվեստից այլ գործունեություն եք ծավալում, հետաքրքիր է ձեր մոտեցումը, կարող է այլ ոլորտներում ձեր գործունեությունը փոխլրացնել արվեստին, կամ դուք ինչպես եք զգում այդ փոխկապակցվածությունը։ Իմ դեպքում ինքը շատ օգնում է,
անի որ ես անում եմ այն, ինչ սիրում եմ։ Մի հատվածում հաղորդման նշեցի, որ չեմ նայում ֆինանսական կողմին, էլի երկի առումով։ Երբ որ նայեի, բնականաբար կստեղծեի այնպիսի ստեղծագործություններ, որոնք շատ արագ կարող էին հիթ դառնալ ու արագ մոռացվել, պարային, ծննդյան, կնունքի, քավորի մամայի, քավորի հայրիկի, ու այսպես ստեղծագործություններ, որոնք հարսանիքներին կամ միջոցառումներին էին երգվելու։ Ու տեսեք, մարդու տեսակից է դա գալիս, այսինքն չեմ կարող ասել բոլորի մոտ կարող է դա ստացվել, ինձ մոտ, եթե ես շատ բաներով չեմ զբաղվում, իմ կյանքում ստացվում է ինչ բաց տեղեր են մնում։ Այսինքն դա իմ բնավորության գիծն է, ես գնացի սովորեցի ծրագրավորում, աշխատեցի մոտավորապես 1 տարի ու մի քիչ ավել, ես հասկացա, որ դա ինձ չի բավարարում։ Գնացի սովորեցի հաշվապահություն։ Դա էլ աշխատեցի, հասկացա, որ սա էլ ինձ չի բավարարում։ Անցա շինարարության բնագավառ, հետո սենց բիզնես սեփական, բիզնեսի հետ երգել, չգիտեմ, ես երբ որ մեր տունը գնեցինք առաջին, տան կահույքը ես եմ սարքել, չիմանալով դրա մասին ոչ մի բան։ Այսինքն մարդկանց բնավորության գիծ կա, միգուցե դա լավ է, միգուցե վատ է, մեկը կարող է այդ էներգիան ուրիշ տեղ ծախսել, վատ բաներ անել, ես փորձում եմ այդ ինչ որ տեղ լրացնել։ Այսինքն հիմա նույնիսկ հողագործությամբ կարող եմ զբաղվել, ինչ ասեմ, ինչ ձեռքիցս գալիս է։ Իսկ հետաքրքիր է, երբ որ նպատակ եք դնում, գլոբալ եք նայում այդ նպատակին, այսինքն միանգամից նպատակին եք նայում ու աներկյուղ գնում դեպի նպատակը, թե մանրուքներում խորանում եք։ Չէ, ընդհանրապես չեմ խորանում ու մեկ-մեկ զարմանում եմ, թե ինչպես հասա ես դրան։ Ասում եմ, սա ես պետք է ունենամ։ Նյութական չեմ ասում, նյութականը ամենահեշտն է ունենալը ու առաջի հերթին, եթե վիզուալիզացիան դուք պատկերացնում եք, օրինակ, ես փոքր ժամանակ քնելուց միշտ պատկերացնում էի, օրինակ, ինչպես եմ ես փրկում իմ սիրելի այակին։ Դա դասարանից մեկն էր, ասենք աղջիկներից։ Այդ վիզուալիզացիան այնքան ուժեղ էր, որ առիթներ ստեղծվեց։ Պատկերացրեք, հետաքրքիր է դա, այսինքն երբ որ դու ռեալ պատկերացնում ես դա, մի օր դու տեսնում ես դա ինչպես եկավ, քո դիմացը կանգնեց այդ ինչ որ պատկերացրել էր։ Եթե նայենք դա երազանքի տեսքով երբեք չի գա, բայց երբ որ դու իրեն ռեալ ես վերաբերվում ու չես դնում քո առջև, օրինակ այս բաժակին հասնելու համար ես չեմ մտածում, չէ, վայ, ձերքս այստեղից հանելու եմ, հետո տանելու եմ այս կողմ, հետո ձախ, հետո մատրես փագեմ, վերցնում եմ բաժակը ու խմում եմ, չէ, նույն ձև պետք է սովորել քո նպատակին վերաբերվել։ Բարդ բան եմ ասում, հնարավոր է շատերի համար դա ֆանտաստիկայի ժանրից լինի, բայց նույն սա ինչ է կոչվում, ինչու ենք մենք այս ամենը աշխատացնում կամ քայլում ենք, չենք մտածում, չէ, ոնց պետք է գնանք գործի տեղ, սկզբից աջ ոտը գցենք, հետո ձախ, հետո աստիճանները ինչպես իջնենք, որ ոսկորը կաշխատի այդ ժամանակ։ Այսինքն այդ ամենը մեզ տրված է, պետք չէ խորանալ այդ դետալների մեջ։ Ինքը աստիճանաբար կգա այդ ուղղակի հասարակ բան հեչ երազում հասկացել եք, որ դուք արթուն եք։ Ինձ մոտ տեղի ունեցել։ Ու հասկացել եք, որ այդ ժամանակ ամեն ինչ հնարավոր է անել։ Ես ուղղակի վախեցել եմ ամեն ինչ անել։ Այսինքն երկրի վրա մենք ունենք գրավիտացիա, ունենք խանգարող բաներ, դա ժամանակա պետք մեզ ինչ որ բանի հասնել։ Օրինակ, ես լսել եմ, որ ամեն ինչ կարելի է, երբ որ դու հասկանաս երազիդ մեջ դու արթուն ես, դու ֆանտաստիկ մարդ ես դառնում, այսինքն դառնում ես, ասենց ասած, Աստծուն հավասար մարդ։ Ու փորձեցի, ասացի պետք է ես թռնեմ։ Առաջի բանը ինչ մտքիս առաջացա, բայց ես թևեր չունեմ։ Խանգարող բանը։ Ու ահա չեմ կարող թռնել, բայց ոտքեր ունեմ, կարող եմ բան անել։ Ու այս sense տանիքների վրա մոտավորապես sense ասեմ, չգիտեմ, անսահմանություն, sense քայլդ գցում ես, թռնում ես։ Հետո իջա ասի, բայց ինչ է խանգարում ինձ թևեր ունենալու։ Ուսած մեծ թևեր աճեց հետո։ Չգիտեմ, ելի եմ ասում, շատերի համար դա ֆանտաստիկ կարող է թվալ, բայց նույնը մեր կյանքում է։ Երբ որ մենք իմանանք, որ մենք թևեր ունենք ու համոզված լինենք, որ այդ թևերը վաղը աճելու են, իրենք կաճեն, բայց մենք միանգամից ասում ենք, մարդու ֆիզիոլոգիան թույլ չի տա թև ունենալ։ Չէ, առաջինը դա ենք մտածում։ Ու մեր մտքերն են մեզ խանգարում։ Ամենակարևոր բանը փաստենք, որ ներքին ազատությունն է ու մտքի ազատությունը, որով էլ որ բացվում են մնացած դռները մեր առաջ։
Վահագ, դուք տարբեր գործունեություն ծավալելով, ձեր ուժերը փորձելով տարբեր ոլորտներում, փնտրելով, փորձելով, ձեր գործարար մարդու բնավորության գծերը համադրելի են արվեստագետի բնավորության գծերի հետ։ Վստահորեն կարող եմ ասել, որ բեմի վրա ես հենց կամ այն ինչ որ կամ Վահագն Ռոշանյանը կամ Վահագ Ռաշը, իսկ բիզնեսի մեջ մենք փորձում ենք լինել ավելի պաշտոնական, թե աշխատողների հետ, թե հաճախորդների հետ, բնականաբար։ Այսինքն մարդիկ աշխատավայրում միշտ էլ խաղում են դերեր, ասենց ասած։ Եթե օրինակ մեկը շատ ուրախ զվարթ մարդ է, չի միացնի համակարգիչ ու աշխատավայրում սկսի ապրել։ Երկրորդ օրը էլ գործի չի գային, բնականաբար, իսկ շատերը դա օրինակ դատարկում են ինչ-որ միջոցառումների ժամանակ իրենց կամ տանը փակվում են հայելու առաջ պարում են, ես բարեբախտաբար գտել եմ այդ իմ բանը, այսինքն հանդիսատեսի առաջ ես փորձում եմ լինել այն արտահայտել այն իմ զգացմունքները, որոնք իմ ներսում կան։ Այն հենց այդ արվեստային մասը, որը բոլորի մեջ կա, ուղղակի մարդիկ փակում են դա։ Կոմպլեքսների պատճառով, թե շրջապատի պատճառով, որովհետև ես չգիտեմ, մեկը լավ նկարում է, մեկը լավ ասմունքում է, մեկը շատ գեղեցիկ ձայն ունի, հաղորդավար է դառնում, բայց էլի այդ տարիների ընթացքում սխալ մասնագիտություն ընտրելու պատճառով շատ մարդիկ զրկվում են լինել այն, ինչ որ իրենք կարող են լինել ու երջանիկ լինել։ Իսկ ինչպես հասկանալ, որ հենց դա է քոնը, քո առաքելությունը եւ դա է քո միսիան։ Ինձ մոտ, եթե ես մի բանից լավ եմ զգում, ուղղակի անում եմ այդ։ Այսինքն բիզնեսից էլ եմ ես հաճույք եմ ստանում, այսինքն ես հաճույք եմ ստանում իմ աշխատանքից, հաճույք եմ ստանում վաճառքներից, հաճույք եմ ստանում, երբ որ ոչ թե վաճառքի process, այսինքն ոչ թե նրանից, որ հաճախորդը գնեց, այլ հաճախորդին վաճառեցի մի բան, որ ինքը դրանով գումար կաշխատի։ Սա գլուխ գովելու համար չեմ ասում, շատ հաճախորդներ ինձ մոտից գնացել են, եկել են ապրանք առնելու ու գնացել են։ Ինչի համար։ Որովհետև ես զգացել եմ, որ այդ մարդը չունի ինքը այդ ինչ որ ուզում է առնել, ինքը չի կարողանալու դրանով գումար աշխատել։ Երևի այստեղ ամենակարևոր բաներից մեկը մարդը ամեն բնակավարում պետք է ազնիվ լինի։ Ճիշտ է, այդ դերերը մենք այդ դիմակը դնում ենք աշխատանքի գնալուց, բայց կեղծավորի դիմակ չենք դնում, այլ դիմակ, որը պետք է նաև քո ղեկավարի դիրքը ցույց տա։ Եթե դու ղեկավար չես, օրինակ աշխատող ես, դու պետք է փորձես բավարարել քո ղեկավարին պահանջները ու շատ-շատերը նեղվում են, չէ, ինչ որ իրենց աշխատանքից, բնականաբար։ Բայց երբ որ դու ազնիվ ես լինում ու հաճույք ես ստանում քո արած աշխատանքից, դու աճում ես։ Այսօր այստեղ կաշխատես, վաղը այնտեղ կաշխատես, բայց երբ որ ամեն օր դու գործի եկար ասացիր, սա իմ գործը չէ, ուրեմն դա քո գործը չէ։ Ու հենց հարցի պատասխանը, այսինքն ցանկացած աշխատանքից նույնիսկ չգիտեմ, շատերի համար կարող է զարմանալի թվալ, ես իմ շրջապատը մաքրելուց հաճույք եմ ստանում։ Երեք իմ ավտոտնակը ես մաքրել եմ ու ասենց հաճույք եմ ստանում։ Ու կողքից եկել են ասում են, ինչի՞ տա պետք մաքրում ես էդի։ Ու մաքրել դասավորել իրերը, ասենց դասավորած դնել։ Ամեն ինչից կարելի է հաճույք ստանալ։ Եթե չես ստանում, մի արա։ Ազնվությունը սիրով անել այն ինչ որ անում ես, մարդուն բերում է հաջողության, կապ չունի բնակավարը։ Երևի։ Համենայն դեպս իմ օրինակով դա աշխատում է։ Նույնիսկ երեխաների հետ խաղալը։ Օրինակ հնարավոր է օրեր լինեն, ես երեխաների հետ ժամանակ չանցկացնեմ, որովհետև չեմ ուզում։ Բայց երբ որ պետք է, ես չեմ անում, ինչ որ պետք է անել, շատերին դա կարող է բան թվալ, որ ինչու չարեց, նույնիսկ հետևից խոսեն, բարեկամ հարազատները նույնիսկ, բայց եթե ես դրանից հաճույք չեմ ստանում, ես չեմ անում։ Պարտավորվածություններ իմ կյանքում չկա, ես պարտավոր եմ, նույնիսկ ես իմ ծնողների առաջ պարտավոր չեմ ոչինչի համար, ես դա անում եմ ու ես հաճույք եմ ստանում, որ իմ ծնողը լավ զգաց իրեն, բայց որպես պարտավորվածություն երբեք չեմ անի։ Երեխաների առաջ էլ նույնն է։ Հետաքրքիր է, ձեր պատասխանից ես մի միտք առաջացավ, որ կուզենամ պատասխանեք այդ հարցին։ Լինում են դեպքեր, երբ որ երգացանկով նախատեսված է երգ, որ այդ պահին չեք զգում։ Օրինակ,
չգիտեմ, սիրո մասին երգ է, այդ պահին չեք սիրում եւ դուք պարտավորված եք դա երգել, անում եք թե ոչ։ Էլի շատ հետաքրքիր հարցեր ու շատ կարևոր երգիչի համար շատ մեր գոլեգաներ չգիտեն դրա մասին, բայց երգը պետք չէ զգալ, երգը պետք է պատմել։ Այսինքն երբ որ մենք պատմություն ենք պատմում, ինչ որ մեկի պատմություն, օրինակ հումորային, մենք պարտադիր չէ դրա միջով անցած լինենք։ Այսինքն դու պատմում ես սիրո պատմություն հանդիսատեսին։ Պատմում ես հայրենիքի մասին պատմություն։ Վերջերս երգ եմ գրել Իսահակյանի մահի մասին է։ Ես չեմ մահացել, չգիտեմ մահի մասին ինչպես, բայց Իսահակյանը իր մահը նկարագրել է։ Ու ես պատմում եմ ինքը ինչպես է դա զգացել։ Ու հենց հետաքրքիրը դա է, երբ որ արտիստը բարձրանում է բեմ ու պատմում է, հանդիսատեսը ամբողջությամբ զգում է։ Մարդկանց թվում է, թե հանդիսատեսը երգեց գնաց, սենց ոչ մի բան չզգաց, չէ։ Ցանկացած հիմա ես որ խոսում եմ, ու իդեպ հանդիսատեսը զգում է ձայնալարերով։ Իմ հետ միաժամանակ այստեղ գտնվող բոլորի ձայնալարերը տատանվում են։ Եթե նկատած լինեք, երբ որ երգիչը վատ է երգում, դուք ձեր ձայնը սկսում է խզվել։ Դուս եք գալի համերգից ու չեք կարողանում խոսել։ Ինչից է գալիս, որովհետև ձեր ձայնալարերը ինքը սխալ է երգում, ձեր ձայնալարերը իր ձայնալարերի հետ միաժամանակ աշխատում է։ Ու այդ զգացողությունները իմ կարծիքով հենց այն հոգեկանի հետ անմիջապես կապ ունեն։ Ապրումակցող պետք է լինեք, ապրումակցեք եւ պատմեք այն զգացողությունները, որը որ պատկերացնում եք։ Ֆիլմը ոնց կպատմենք։ Ես այդ նույնը այդ սիրային բանը պատմում եմ հանդիսատեսին։ Երգեր կա, որը իրոք ես ապրել եմ։ Ես արդեն իմ ապրումներն եմ պատմում։ Բայց երգիչներ կան, բարձրանում են բեմ ու սկսում են տվայտվել կամ sense ինչ-որ բան շարժումներ անել շատ արհեստական, իբր իրենք տառապում են, չէ, պետք չէ տառապել, պետք է պատմել տառապանքի մասին, եթե դու այդպիսի երգ ես ներկայացնում։ Ձեր ասածից կարելի է ենթադրել, որ հեշտությամբ կարելի է երգեր գրել ընկերոջ ապրումների մասին, դիմացինի ապրումների մասին, պարտադիր չէ հեղինակը անձամբ անցնի այդ ճանապարհով եւ նոր ստեղծի երգեր։ Միանշանակ, հաստատ 3 հրացանակի ասենք Ձյուման չի եղել 3 հրացանակի, բայց գրել է, չէ։ Այսինքն ինքը պատմել է կամ անգլուխցիավոր չի եղել անգլուխցիավոր։ Դրա համար իրոք այդ պատմելու մարդիկ կան, չէ, իրանք սկսում են խոսել, դու սկսում ես բերանդ բաց իրեն լսել։ Բայց մարդիկ էլ կան, մի հատ փոքրիկ անեկդոտ չեն կարողանում պատմել։ Ինքը գիտի այդ անեկդոտը, շատ է ուզում քեզ ծիծաղացնել, բայց չի կարողանում պատմել։ Այդ պատմելու ձիրքը պետք է ունենա արտիստը։ Ինչի համար է արտիստը, հենց դերասանը ինչի համար է, որ փոխանցի ինքը, այսինքն ես որ ասեցի բեմի վրա ես եմ, հենց այսինքն ես երգիչ Վահագ Ռաշն եմ բեմի վրա։ Դերասան ինչ որ մեկը, դերասան էս մարդն է բեմի վրա, ով քեզ պատմում է մի պատմություն։ Կան մոնոլոգներ, որոնք պատմում են իրենց կյանքի պատմությունը, դա մի քիչ ուրիշ արդեն բան է, որը էլի շատ լավ պատմելու դեպքում մի քանի անգամ ավելի ուժեղ է աշխատում։ Ինչ առաջին ձեռքից պատմել, եթե ունես այդ պատմելու ընդունակությունը, ինչ արդեն կոպիտ ասած մի քանի ձեռք անցնելուց հետո։ Բայց բնականաբար այդ պատմելու process-ը շատ կարևոր է։ Հետաքրքիր ներկայացրեցիք, շնորհակալություն։ Այս զրույցը եւս մեկ անգամ հիշեցրեց, թե որքան գեղեցիկ կարող է լինել համադրումը, երբ ազնվությունն ու ստեղծագործությունը խոսում են նույն լեզվով։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք եւ մի մոռացեք կիսվել ձեր տպավորություններով։ Նաեւ խնդրում եմ հետեւել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա թողարկումները։